Սիրելի երեխաներ, ձեզ կարդալու եմ մի հեքիաթ, որը կարող է չեք լսել։ Պետրոսն ու գայլը։ Չեք լսել, չէ՞, այդ հեքիաթի մասին։ Հիմա արդեն կկարդամ, կիմանաք ինչ հեքիաթը։ Կարճ կար Պետրոս անունով մի տղա կար, ով իր պապիկի հետ ապրում էր անտառի փեշին։ Պետրոսը շատ էր սիրում խաղալ վայրի թռչունների եւ կենդանիների հետ։ Չնայած որ պապիկը միշտ զգուշացնում էր նրան, որ չգնա մարգագետին, որովհետև գայլը ցանկացած պահի կարող էր հայտնվել անտառից։ Սակայն միշտ չէր, որ Պետրոսը լսում էր պապիկին։ Մի օր էլ նա թաքուն դուրս եկավ պարտեզից եւ մտավ մարգագետին, որտեղ լճակի մեջտեղում լողացող մի բադ տեսավ։ «Դու պետք է զգուշանաս գայլից», ասաց բադին Պետրոսը։ Բայց բադը այնպես էր տարվել լողալով, որ չլսեց Պետրոսին։ Բադը միայն լողում ու լողում էր լճակում։ Հանկարծ մի փոքրիկ թռչուն իջավ լճակի ափին եւ բադը փորձեց համոզել նրան միանալ իրեն։ Բայց միշտ թռչնակը խոսում էր բադի հետ, գաղտագողի նրան մոտեցավ կատուն։ «Զգուշ թռչնակ», բղավեց Պետրոսը։ Թռչնակը մի կերպ հասցրեց թռչել ու նստել ծառի ճյուղին, հրկվելով կատվի ճանկերից։ Շուտով Պետրոսի պապիկը նկատեց, որ պարտեզի դռնակը բաց է, եւ անմիջապես հասկացավ, որ Պետրոսը փախել է մարգագետին։ Նա շտապեց այնտեղ եւ տուն կանչեց Պետրոսին։ «Քանի անգամ եմ ասել քեզ, որ մարգագետին չգնաս, Պետրոս, շուտ տուն վերադարձիր», բարկացած ասաց պապիկը։ Պետրոսը լուր հնազանդվեց պապիկին։ Նա նոր էր մտել պարտեզ, երբ անտառից աննկատ դուրս եկավ գորշ գայլը եւ գաղտագողի մոտեցավ լճակին, որտեղ լողում էր բադը։ Գայլին տեսնելով, թռչնակը վախից թաքնվեց ծառի ճյուղերի մեջ։ Կատուն նույնպես բարձրացավ ծառը, բայց բադը այնքան էր տարված լողալով, որ ոչինչ չէր նկատում։ Գայլը հանգիստ մոտեցավ լճակին, մի ակնթարթում ճանկեց ու ողջ-ողջ կուլ տվեց բադին։ Պետրոսը պարտեզից տեսավ այդ ամենը, ինչ գնով է լինի, ասաց, ես պետք է որսամ այդ գայլին։ Ինքն իրեն խոստացավ Պետրոսը։ Նա մի պարան վերցրեց և բարձրացավ ծառը, որի ճյուղերը կախվել էին մարգագետի վրա։ Նա պարանով օղակ սարքեց ու կախեց ծառից, հետո կանչեց թռչնակին և խնդրեց, որ նա թռչի գայլի գլխավերևում, գայթակղի գայլին ու բերի ծառի մոտ։ Թռչնակը շատ էր վախենում գայլից, բայց այնքան երախտապարտ էր Պետրոսին իրեն կատվից փրկելու համար, որ խիզախաբար սլացավ ցած ուղիղ գայլի քթի առաջ։ Գայլը կրճատացրեց ատամները և քիչ էր մնում բռներ թռչնակին, բայց թռչնակը ճարպկորեն հույս տալով գայլի ժանիկներից նրան բերեց հասցրեց ծառի մոտ։ Գայլը այնքան էր ուզում բռնել թռչնակին, որ չտեսավ կախված պարանը։ Հենց որ գայլը հայտնվեց ծառի տակ, Պետրոսը օղակը գցեց գայլի պոչի շուրջը, պարանը ձգեց ու նրան վեր հանեց, և այդպես գայլը կախված մնաց ծառի ճյուղից։ Շուտով Պետրոսի պապիկը դուրս եկավ պարտեզից ու զարմանքից քարացավ, տեսնելով գայլին։ Հենց այդ ժամանակ անտառից եկան որսորդները։ «Կեցես տղա», ուրախ բացականչեցին նրանք, «դու բռնեցիր այն գայլին, ու մենք երկար ժամանակ հետապնդում էինք»։ Եվ նրանք ուրախ-ուրախ քայլեցին դեպի կենդանաբանական այգի։ Պետրոսը գնում էր առջևից, տանելով գայլին,
Թրջնակ ուրախ թրջում էր նրա գլխավերևում, կատուն հուշիկ-հուշիկ քայլերով գնում էր Պետրոսի հետևից, վախենալով շատ մոտենալ գայլին։ Դե, իսկ բադը բարձրաձայն կրկռում էր գայլի փորի միջից, որպեսզի իրեն չմոռանան։ Հասկացա՞ք հեքիաթը։ Տեսա՞ք ինչ հնարամիտ էր, ով էր հնարամիտ, որ գայլին բռնեց։ Ապրես, տեսար, պարանը կախեց վերևից, հետո իրան ով օգնեց, որ Պետրոսը բռնի գայլին։ Ում խնդրեց, որ ինքը գայլին գայթակղի։ Այո, շատ ճիշտ է, թրջնակին խնդրեց, որ իրա դեմ քթի մոտ սենց ֆրֆրա, որ ինքը գայթակղվի, չէ, պարանը քծի ու էր քաշի փոչից։ Ահա, տեսա՞ք, չարը միշտ պատժվում է, չէ՞։ Հավանեցի՞ք հեքիաթը։ Հա, դե լավ, շատ լավ։ Գիտես, այդպիսի արտահայտություն մութն ընկնում է։ Ուր անգնում մութը։ Մութը ընկնում է աշխարի վրա։ Այսինքն մութը գնաց փոխաբերական իմաստով։ Մութը անգնում է գետն։ Մոլորակների հետևը։ Մեկը սվիսիկի, մուրջը Միքոլին։ Մութը որոնք ընկնում է լուսինի ասֆալտի վրա, ասֆալտը լուսավորվում է դրա համար։ Կամ էլ կարող է մթին կայծակ լինի, լույսերը անջատվեն կամ տուն վնասվի, մարդ մեռնի, քնած տեղը։ Չգիտեմ, ինքը գնաց իր տեղը, արևը եկավ։ Եթե մութը ընկնում է մեր տանը, ուրեմն դա նշանակում է, որ սաղից պիտի քնենք, բոլորից պիտի քնենք, ու ոչ մի մարդ 12-ից հետո պիտի արթուն չմնա, որովհետև 10-ից հետո համարվում է, որ դա գիշերը։ Որովհետև դու կարծես թե Ալեքսանդր կարող է գծենք, կարող ենք աղբանում, մեկ գա վերցերը և գծի թունավորվի։ Օրը անցնում է, և մութը անգնում է։ Ապրես, շատ խելացի ես։ Ու և վերջում։